շարունակ ենք մեր դասախոսության երկրորդ մասը, որի ընթացքում մենք կխոսենք ոսկրային հյուսվածքների առանձնահատկությունների մասին։ Ոսկրային հյուսվածքները, հիշեցնեմ ձեզ, շահակցական հյուսվածքների տարատեսակներ են և բնականաբար ունեն շահակցական հյուսվածքների բնորոշ բոլոր առանձնահատկությունները, այսինքն ծագումով սկիզբ են առնում մեզեն հիմայից և ունեն շատ լավ զարգացած միջբջջային նյութ։ Ողնաշարավորների պատմական զարգացման ընթացքում նրանց կմախքի կազմում գնալով ավելի առաջնակարգ տեղ են զբաղեցրել ոսկրային հյուսվածքները և կրայնացած այս հյուսվածքները կրայնացած միջբջջային նյութ ունեն, սրանք կրայնացած միջբջջային նյութով շահակցական հյուսվածքներ են, հետևապես ապահովել են էվոլյուցիայի ընթացքում ողնաշարավոր կենդանիների հենարանային և պաշտպանական գործառույթները։ Ոսկրային հյուսվածքի կազմության մեջ անորգանական նյութերը, օրինակ մարդու ոսկրային հյուսվածքում, կազմում են միջև 70%-ը և պաշտպանում են օրգանների, ներքին օրգանները մեխանիկական տարբեր ազդեցություններից, ապահովում են շարժումները, մարմնին ձև է տալիս ոսկրային հյուսվածքը, ինչպես հասկանում ենք, շատ կարևոր դեր ունի որպես կալցիումի և ֆոսֆորի դեպո, այսինքն պահեստարան, և հայտնի է, որ օրինակ մարդու օրգանիզմում կալցիումի գրեթե ամբողջ համարվում միջև 99%-ը գտնվում է պահեստավորված հենց ոսկրային հյուսվածքում։ Ոսկրային հյուսվածքը փաստորեն այստեղից հասկանալի է, որ ակտիվորեն մասնակցում է հանքային նյութերի ուրեմն փոխանակությանը և ստեղծում է բարենպաստ միջավայր։ Ոսկրային հյուսվածքի կազմության մեջ միջբջջային նյութը, ոսկրային հյուսվածքի միջբջջային նյութը կազմված է թելերից և հիմնական ամորֆ նյութից։ Միջբջջային նյութում կան կոլագենային թելեր, այս կոլագենային թելերին անվանում են օսեինային թելեր, օս, հա, լատիներեն ոսկը բառից, բայց ուրեմն օսեինային թելերը, դրանք կոլագենային թելեր են, ընդ որում ասենք, որ ոսկրային հյուսվածքի կազմության մեջ մտնող կոլագենային թելերը կազմված են առաջին տիպի կոլագենից։ Իսկ միջբջջային նյութի, ուրեմն ամորֆ նյութի, հա, բաղադրության մեջ մտնում են սպիտակուցներ, լիպիդներ, տարբեր ուրեմն անորգանական միացություններ, հիմնականում կալցիումի ֆոսֆատներ։ Ոսկրային հյուսվածքը բազմադիֆերոնային հյուսվածք է և նրա կազմության մեջ մտնող բջիջները երեք տեսակի են՝ օստեոբլաստները, օստեոցիտները, օստեոկլաստները։ Եվ այս դեպքում ևս, ուրեմն, ինչպես և աճարային հյուսվածքներում, օստեոբլաստները և օստեոցիտները մի դիֆերոնի հյուսվածքներ են, իսկ օստեոկլաստները մեկ այլ դիֆերոնի, ուրեմն, բջիջներ են։ Օստեոբլաստը և օստեոցիտի դիֆերոնը, եկեք փորձենք, ուրեմն, վերականգնել, դա է, ուրեմն, մեխանոցիտների շարքի բնային բջիջ, իսկ մեխանոցիտների շարքի բնային բջիջները բնականաբար առաջանում են մեզենխիմային բջիջներից, այսինքն մեզենխիմային բջիջ, մեխանոցիտների շարքի բնային բջիջ, օստեոբլաստներ և օստեոցիտներ։ Իհարկե կարելի է նաև օստեոբլաստներից առաջ ասել պրեոստեոբլաստներ, ինչը ցույց է տալիս, որ արդեն օստեոբլաստների ուղղությամբ է բջիջը տարբերակվում, սակայն պարզ է դառնում, որ օստեոբլաստը բազմանալով սկիզբ է տալիս օստեոցիտներին, որը այս դիֆերոնի վերջին տարբերակված բջիջն է։ Օստեոկլաստները, սրանք արյան, ուրեմն, արյունաստեղծ բնային բջի հետնորդներն են, այսինքն սկիզբ են առնում արյունաստեղծ բնային բջից և պատկանում են մակրոֆագերին։ Օստեոկլաստը շատ հետաքրքիր բջիջ է, շատ հետաքրքիր բջիջներին, մենք առանձին կխոսենք սրանց մասին։ Օստեոկլաստները մոնոցիտների հետնորդներն են, որոնք տարբերակվում են ուրեմն ոսկրային հյուսվածքներում և այս դեպքում այս մակրոֆագերը կոչվում են օստեոկլաստներ։ Ոսկրային հյուսվածքի դասակարգման մասին խոսելիս ասենք, որ տարբերում ենք ոսկրային հյուսվածքների երեք տեսակներ՝ կոպիտ թելակազմ կամ ռետիկուլոֆիբրոզային, թիթեղակազմ և դենտինային։ Հնարավոր է, որ որոշ դասագրքերում դուք դենտինային հյուսվածքը հանդիպեք ռետիկուլոֆիբրոզային հյուսվածքների կազմության մեջ, սակայն ես ավելի հարմար եմ տեսնել, նախընտրում եմ նրանց ուրեմն տարանջատել իրարից։ Ուրեմն ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքը բնորոշ է ստորակարգ ողնաշարավորների համար, և սակայն կաթնասունների մարդու մարմնում այն ևս հանդիպում է, և այս հյուսվածքից է կազմված օրինակ սաղմի կմախքը, իսկ նրանց հասուն վիճակում, արդեն մարդու հասուն վիճակում
ռետիկուլոֆիբրոզային կմախքային հյուսվածքը գտնվում է ներքին ականջի լաբիրինթոսում, գանգի ոսկրերը միացնող այդ կարերի կազմության մեջ, գանգատուփի, հա, տափակ ոսկրերը միացնող մկանների ոսկրերի միջև միացումների տեղում կարելի է հանդիպել ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքի։ Այս հյուսվածքը նաև զարգանում է ախտաբանական որոշ փոփոխությունների ժամանակ, օրինակ ոսկրի կոտրվածքների ժամանակ ապակինման ընթացքում ոսկրային կոշտուկը, այդ մազոլ, հա, այսպես կոչվածը, սկզբում լինում է հենց ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքով ներկայացված, այնուհետև այն փոխարինվում է թիթեղակազմ ոսկրային հյուսվածքով։ Այս բջիջները կազմող ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքը կազմող բջիջները օստեոցիտներն են, որոնք խիտ տեսեք դասավորված են և միջբջային նյութում անցնում են օսինային թելերի շատ խոշոր խրցեր, կոպիտ խրցերի առկայությամբ, որոնք անցնում են միմյանց զուգահեռ կամ անկյան տակ։ Հյուսվածքը ավելի պակաս չափով է ամեն դեպքում կրայնացված և նրա կազմության մեջ օրգանային բաղադրիչը ավելի մեծ ծավալ է կազմում։ Եվ նորից եմ կրկնում, այս հյուսվածքը հիմնականում հանդիպում է ստորակարգ ողնաշարավորներ, օրինակ ձկների կմախքի կազմության մեջ։ Թիթեղակազմ ոսկրային հյուսվածքի կազմում կոլագենային թելերը ավելի կանոնավոր են դասավորվում, սրանք առաջացնում են թիթեղիկներ, հա, և յուրաքանչյուր թիթեղիկ, ինչպես տեսնում են, կազմված է միմյանց զուգահեռ անցնող կալցիումի աղերով ներծծված կոլագենային թելերի նուրբ խրցերից, միջբջային նյութի խորոչները, որոնցում գտնվում են այս օստեոցիտները, հա, փոքր բջիջները, կանոնավոր դասավորվում են, տեսեք, թիթեղիկների միջև, իսկ խողովակիկները, որոնցում անցնում են այս օստեոցիտները, մակերևույթին նրանք ուղիղ անկյան տակ են անցնում։ Թիթեղիկները հյուսվածքի մեջ կանոնավոր դասավորվելով առաջացնում են կառուցվածքային միավորներ կամ հեծաններ կամ օստեոններ, սրանց մասին մենք երկար իհարկե այսօր կխոսենք։ Եվ վերջապես երրորդ տեսակը ոսկրային հյուսվածքի դենտինային, դենտին բառը ձեզ հուշում է, որ ատամոսկրն է կազմված դենտինային ոսկրային հյուսվածքից, հա, դենտիստ, չէ՞, դենտիստ ասենք, թե ատամնաբուժը։ Այս դեպքում, ուրեմն, տեսեք ինչ հետաքրքիր հյուսվածք է, բջիջները, որոնք որ կոչվում են օդոնտոբլաստ, ահա սրանք են, գտնվում են մարմինները, այսինքն այն մասը, որը պարունակում է, տեսեք, օդոնտոբլաստի կորիզը և ցիտոպլազման, մարմինը պարունակող մասերը, գտնվում են, ուրեմն, միջբջային նյութից դուրս, այսինքն ատամի կաղանի մեջ, իսկ դենտինը չափազանց ամուր հյուսվածք է և կազմված է կրայնացած միջբջային նյութից, կոլագենային թելերից և հիմնական անձև նյութից, որի մեջ ատամի երկարությամբ ողջ, ուրեմն, միմյանց հետ զուգահեռ անցնող խողովակներում տեղադրված են օդոնտոբլաստների երկար ելուստներ, ուրեմն այս կաղանն է, իսկ այստեղ հենց այդ ելուստները օդոնտոբլաստների բջիջների գտնվում են միջ բջային նյութի կազմության մեջ։ Հիմա եկեք խոսենք, եկեք հասկանանք, ինչպես է զարգանում ոսկրային հյուսվածքը։ Ահա, ոսկրային հյուսվածքի զարգացումը կոչվում է օստեոհիստոգենեզ։ Տարբերում ենք երկու տեսակի ոսկրային հյուսվածքի զարգացման երկու եղանակներ՝ անուղակի և ուղակի։ Ուրեմն, ուղակի օստեոհիստոգենեզի ժամանակ, ես կսկսեմ հենց սրանից, եկեք խոսենք, ինչպես հասկանում ենք, ոսկրային հյուսվածքը կազմող բջիջները սկիզբ են առնում ուղակիորեն մեզենխիմայից, այդ պատճառով ինքը կոչվում է, այս ձևը, այս եղանակը կոչվում է ուղակի օստեոհիստոգենեզ։ Անուղակի դեպքում, ուրեմն, աճարային հյուսվածքի տեղում։ Հիմա եկեք խոսենք, ուրեմն, ուղղակի օստեոհիստոգենեզից։ Մեզենխիմայից ոսկրային հյուսվածքի զարգացումը սկսվում է մեզենխիմային բջիջների խտացումից, օրինակ այս դեպքում, ինչպես տեսնում ենք, և միաժամանակ ոսկրագոյացման օջախ են ներթափանցում, սա ավելի շուտ հենց արյունատար անոթներ, և այս օջախում ավելի ակտիվանում է բջիջների բազմացումը։ Սրանց թվում արդեն կան առաջին բնային բջիջները, որոնք իրենց մույթով պրեոստեոբլաստներ են։ Ոստեոբլաստները բազմանալով տարբերակվում են, ինչպես հասկանում ենք, օստեոբլաստների, պրեոստեոբլաստը, ուրեմն սկիզբ է տալիս պրեոստեոբլաստերին։ Օստեոբլաստները սինթեզում են ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի օրգանական բաղադրիչները, կոլագենը, գլիկոզամին գլիկանները, գլիկոպրոտեինները, և այսպես առաջանում են ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի կղզյակներ, որոնց անվանում ենք օստեոգեն կղզյակներ։ Այս կրայնացման գործընթացում
այս այսինքն այս կղզյակները սկսում են ներծծվել հանքային աղերով, եւ այս գրայնացման պրոցեսում չափազանց ակտիվ գործունեություն ունեն հենց օստեոբլաստները։ Օստեոբլաստների մի մասը տեղադրված է միջբջային նյութի կղզյակների մակերեսին, օրինակ ինչպես այստեղ է կամ այստեղ, տեսեք, սրանք օստեոբլաստներն են, որոնք մակերեսին են գտնվում։ Օստեոբլաստների մյուս մասը կարող է գտնվել կղզյակի ներսում։ Ոսկրային հյուսվածքի հետագա աճման և ձևավորման ընթացքում այն օստեոբլաստները, որոնք բոլոր կողմերից շրջապատվում են միջբջային նյութով, տարբերակվում են օստեոցիտների, այսինքն սկսում են տարբերակվել օստեոցիտների առաջացման ուղղությամբ, և օստեոբլաստների համեմատությամբ սրանց ցիտոպլազման ավելի պակաս բազոֆիլ է, գույզանյութը ավելի այսպես խտացած։ Միջբջային նյութում սկսում են առաջանալ ձևավորվել խողովակներ, և ոսկրային հյուսվածքի զարգացման այս փուլերում միջբջային նյութը առաջացնում է միմյանց հետ կապված տարբեր ուղղություններով դասավորված ձողիկներ։ Այս ոսկրագոյացման օջախը աստիճանաբար ընդլայնվում է, և մեզենխիմայի նոր տեղամասեր են ընդգրկվում, և օստեոբլաստների բազմացման և միջբջային նյութի այս նոսը այս շերտերի ուրեմն ձևավորման շնորհիվ սկսվում է զարգանալ, առաջանալ ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքը։ Զարգացող ոսկրային հյուսվածքը սկսում է վերակառուցվել շուտով, և ռետիկուլոֆիբրոզայինից նա տարբերակվում է դեպի վերածվում, դեպի ուրեմն թիթեղակազմ ուղղությամբ է տարբերակվում, ձևավորվող ոսկրի չափսերը, ինչպես հասկանում ենք, կախված են նրա օրգանիզմում նրա գրաված տեղից, վաղեցրած մասից և բեղնվածության վեկտորի անպայման ուղղությունից, այլ ոսկրերի հետ ունեցած փոխհարաբերություններից և զանազան այլ գործոնների ազդեցությունից։ Հիմա եկեք խոսենք ոսկրային հյուսվածքի անուղակի զարգացման մասին, անուղակի օստեոհիստոգենեզի մասին կխոսենք այժմ։ Տեսեք, այս դեպքում ոսկրի տեղում նախ ձևավորվում է նրա աճարային մոդելը, որը շրջապատված է իդեպ շրջաճարով, և շրջաճարում արյունատար անոթների ավելացման ուրեմն հաշվին հետևանքով բջիջները ավելի ինտենսիվ են սկսում սնուցվել, և թթվածնով ավելի լավ մատակարարում է իրականանում, տեղի ունենում այս դեպքում։ Ահա թթվածնով ավելի լավ մատակարարվելու շնորհիվ այստեղ գտնվող կամբյալ բջիջները սկսում են տարբերակվել ոչ թե խոնդրոբլաստների, այլ օստեոբլաստների առաջացման ուղղությամբ։ Ես ուզում եմ ասել, որ եթե կա օրինակ մեխանոցիտների շարքի բնային բջիջ, և նրա ապագա ճակատագիրը խիստ կախված է թթվածնի առկայությունից, եթե թթվածինը շատ է, այս բջիջը կտարբերակվի օստեոբլաստների ուղղությամբ, եթե թթվածինը քիչ է, բջիջները տարբերակվում են խոնդրոբլաստների ուղղությամբ, սա հայտնի ուրեմն բան է։ Հիմա շարունակենք, ուրեմն այս պատճառով, ուրեմն ինչպես ես ասացի արդեն, օստեոբլաստների առաջացման պատճառով, օրգանիզմի զանգվածի մեծացման հետ կապված և մկանային ազդեցությունից հետո կմախքի վրա մեծանում է մեխանիկական ուժերի ազդեցությունը, և օստեոբլաստները սկսում են արտադրել միջբջային նյութ։ Արտադրելով այս միջբջային նյութը, այն ունի ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքին բնորոշ հատկություններ, և աճարային մոդելի շուրջը, տեսեք, ձևավորվում է օղակաձև մի ոսկրային շերտ, այս տեղամասում այն վերածվում դառնում է շրջոսկրի, այսինքն շրջաճառը դառնում է վերածվում շրջոսկրի։ Աճարային մոդելի շուրջը ձևավորվող այս ոսկրային հյուսվածքը, այսա տեսեք, կոչվում է պերիխոնդրալ ոսկրային հյուսվածք։ Այս դեպքում չէ լավ չի երևում, այստեղ երևում է, որ սա արդեն ոսկրային հյուսվածք է։ Պերիխոնդրալ ոսկրային հյուսվածք, նույնպես կընդունում, ինչու պերիխոնդրալ, որովհետև այն առաջանում է աճարային հյուսվածքի շուրջը, և շրջապատելով ստացվում է աճարային այս մոդելը, ոսկրային հյուսվածքը խանգարում է աճարային հյուսվածքի, տեսեք, սնուցմանը։ Այս պերիխոնդրալ ոսկրին անվանում են նաև ոսկրային թեզանիկ, ինչ է թեզանիկը, մանժետկը, հա, մանժետը, որը կարծում եմ հայտնի է։ Շրջապատելով այս աճարային մոդելը, ոսկրային հյուսվածքը խանգարում է աճարային հյուսվածքի սնուցմանը, ես ասացի, և աստիճանաբար բջիջները, աճարային բջիջների մասին է խոսքս, այս մասում մահանում են,
Եվ միջբջջային նյութը քայքայվում է։ Այս առաջացած խորոչների մեջ, տեսեք, ներաճում են, այս պատկերում երևում է, արյունատար անոթները, որոնք օստեոգեն տարերի ուղեկցությամբ են ներաճում, ընդ որում։ Եվ անոթների հետ աճառային հյուսվածքի մեջ են անցնում նաև խոնդրոկլաստները։ Հիշենք, որ խոնդրոկլաստը օստեոբլաստի հակառակ գործունեությունն է ծավալում, և խոնդրոկլաստը օստեոբլաստի չէ, ներողություն ընկերներ, խոնդրոբլաստի, բնականաբար, և խոնդրոկլաստը քայքայում է խոնդրոբլաստի կողմից սինթեզված աճառային հյուսվածքի այս միջբջջային նյութը։ Հետևապես օստեոգեն բջիջները տեղ է ազատվում, կարելի ասել, և սկիզբ են տալիս, տեսեք, օստեոբլաստների, այսինքն սկսվում է սինթեզվել միջբջջային նյութ, այսպիսով ստացվում է, որ աճարի ներսում ևս սկսվում են զարգանալ ոսկրային հյուսվածքի շերտեր։ Ուրեմն պերիխոնդրալ ոսկրագոյացումից բացի ընթանում է նաև, ինչպես հասկանում ենք, էնդոխոնդրալ ոսկրագոյացում, այսինքն ոսկրային հյուսվածքի ներսում էնդոխոնդրային, և այս խողովակավոր ոսկրերի դիաֆիզում, այսինքն այս միջին մասում, և էպիֆիզներում, դեպի էպիֆիզներ, ուրեմն դիաֆիզից դեպի էպիֆիզներ, դեպի գլխիկներ, ոսկրագոյացման օջախները ստեղծվում են, ստացվում են միմյանցից անկախ, տարբեր մասերում ոսկրագոյացում է ընթանում։ Այս ոսկրի մոդելի երկու ծայրերում, այնտեղ, որտեղ էպիֆիզից, այս գլխիկից, դեպի և դիաֆիզից միմյանց ընդառաջ, այսինքն ընթանում են էնդոխոնդրային ոսկրային հյուսվածքի տեղամոսերը, ձևավորվում է մի կառուցվածք, որը կոչվում է աճման թիթեղիկ։ Այս աճման թիթեղիկը, տեսեք, բջիջները իրենց բնույթով երևում է այստեղ, որ կազմված են հիալինային աճառային հյուսվածքից, այսինքն աճառային բջիջները ակտիվորեն բազմանում են, ապահովելով ոսկրի աճը երկարությամբ։ Ոսկրային հյուսվածքի զարգացման հաջորդ փուլում տեղի է ունենում նորագոյացմանց այս ոսկրային հյուսվածքի վերամոդելավորումը, այսինքն օստեոկլաստների միջոցով քայքայվում է ոսկրային հյուսվածքի միջբջջային նյութը և վերակառուցում է։ Ուրեմն եկեք հասկանանք, այո, ոսկրային հյուսվածքի միջբջջային նյութը առաջանում է, այնուհետև օստեոկլաստների մասնակցությամբ այն քայքայվում է, և այս ժամանակ ռետիկուլոֆիբրոզային ոսկրային հյուսվածքի տեղում սկսում է զարգանալ թիթեղակազմ ոսկրային հյուսվածքը, որում արյունատար անոթների շուրջը զարգանում են, առաջանում են օստեոնները։ Խողովակաձև ոսկրերում թիթեղակազմ ոսկրային հյուսվածքի ձևավորման մեջ չափազանց կարևոր նշանակություն ունի այս աճման վեկտորը, և սրանով որոշվում է հենց արյունատար անոթների դիրքը և օստեոկլաստների, ուրեմն, ուղղությունը։ Օստեոբլաստները դասավորվում են, նկներեք, արյունատար անոթների շուրջը, և նրանցում սինթեզված այս նյութերից ձևավորվում են միջբջջային նյութի օսեինային թելերը և հիմնական նյութը, այսինքն ստեղծվում են օստեոնները, հավերսյան համակարգերը, ոսկրային թիթեղիկներով, որոնք ուրեմն կրայնանում են։ Հիստոգենեզի ընթացքում և հետագայում ոսկրային հյուսվածքում մշտապես վերակառուցման գործընթացները տեղ են ունենում, ուրեմն հետսաղմային զարգացման շրջանում, սկսած այդ շրջանից մինչև մարդու կյանքի վեր, ոսկրային հյուսվածքը վերակառուցման մեջ է գտնվում։ Հիմա ուրեմն եկեք խոսենք ոսկրային հյուսվածքի աճի խողովակավոր, հա, ոսկրերի աճի մասին։ Ինչպես գիտենք, խողովակավոր ոսկրերը աճում են երկարությամբ և հաստությամբ, լայնությամբ։ Երկարությամբ խողովակավոր ոսկրերի ուրեմն աճը տեղի է ունենում, տեսեք, այս դիաֆիզի և էպիֆիզների, երկու էպիֆիզների, հա, բնականաբար երկու գլխիկ ունի խողովակավոր ոսկրային հյուսվածքը, ահա դիաֆիզի և երկու էպիֆիզների միջև գտնվող աճման թիթեղիկները, որին անվանում են նաև մետաէպիֆիզային թիթեղիկներ, որոնք արտադրում են ոսկրային հյուսվածքի միջբջջային նյութը, այսինքն որքան էլ աճառային հյուսվածքը քայքայվի ոսկրի առաջացման զարգացման ժամանակ, բնական է, որ գլխիկներում աճառային հյուսվածքը պահպանվում է, և այս աճառային հյուսվածքը կազմող խոնդրոցիտների, ուրեմն բաժանման, բազմացման հաշվին տեղի ունենում ոսկրային հյուսվածքի աճը երկարությամբ։ Ես այստեղ նորից դնեմ այս նկարը, եկեք լավ է երևում այս դեպքում ավելի։ Ուրեմն այս էպիֆիզին, տեսեք, հարող մասերում, այստեղ լավ է երևում, այս բջիջները բազմանալով, իրար վրա դասավորվելով առաջացնում են սյուներ, և դեպի դիաֆիզը աճառային բջիջները
խոնդրոցիտները աստիճանաբար պշտիկաձև են դառնում, իսկ նրանց շրջապատող միջային նյութը կրայնանում է եւ քայքայվում է։ Եվ աճարի այս մասում զարգանում է, ինչպես ասացինք, էնդոխոնդրային ոսկրային հյուսվածք։ Այսպիսով խողովակաձև ոսկրերը աճում են շնորհիվ այն բանի, երկարությամբ աճում են շնորհիվ այն բանի, որ աճման թիթեղիկի կազմության մեջ մտնող աճարային հյուսվածքը կազմող այս խոնդրոցիտները չեն կորցնում իրենց բազմանալու ունակություն, նրանք բազմանում են, ինչի հաշվին էլ տեղի ունենում աճարային խողովակավոր ոսկրերի աճը երկարությամբ։ Երիտասարդ օրգանիզմում ոսկրերի աճման թիթեղիկները պահպանվում են, ինչն էլ համապատասխան ուրեմն կախված է տարբեր կարգավորող ազդեցություններից, և պետք է ասեմ, որ առաջին հերթին աճմանը նպաստում է ուրեմն սոմատոտրոպ հորմոնը, այսինքն հիպոֆիզի արտադրած, մակուղեղի արտադրած այդ սոմատոտրոպ հորմոնը, նաև կարգավորվում է ոսկրերի աճը երկարությամբ սեռական հորմոններով, իսկ վաղաժամ սեռական հասունացումը արգելակում է ոսկրերի աճը, քանի որ սեռական հորմոնները ճնշում են հիպոֆիզին, արտադրած ուրեմն սոմատոտրոպ հորմոնին, և արդյունքում սրանով նպաստում են աճման թիթեղիկների ոսկրայնացմանը։ Որոշ տարիքում օրգանիզմի սեռահասուն դառնալուց հետո ոսկրերի աճը երկարությամբ արգելակվում է, որովհետև աճման թիթեղիկները լիակատար արդեն ոսկրայնացված են լինում։ Ինչ վերաբերվում է ոսկրերի աճին ուրեմն լայնությամբ, ապա այն ապահովվում է ոսկրի արտաքին մակերևույթի գտնվող շրջոսկրի անմիջապես տակ գտնվող ոսկրային հյուսվածքի նոսը շերտի առաջացման միջոցով, այսինքն շրջոսկրի ներքին շերտը կոչվում է օստեոգեն շերտ, և այս դեպքում այս ներքին շերտի շրջոսկրի բջիջների բաժանման հաշվին տեղի ունենում ոսկրերի աճը ուրեմն հաստությամբ, խողովակավոր ոսկրերում այս պրոցեսը ուղեկցվում է ոսկրածուծային խողոչի կողմից ոսկրային հյուսվածքի նաև քայքայ map. Այժմ ուրեմն ավելի մանրամասը խոսենք, անդրադառնանք ոսկրային հյուսվածքը կազմող բջիջներին։ Ուրեմն նույնիսկ հիշենք, որ ոսկրային հյուսվածքը բազմադիֆերոնային հյուսվածք է, և այստեղ կան երկու դիֆերոնին պատկանող բջիջներ, օստեոբլաստները, օստեոցիտները մի դիֆերոնի բջիջներ են, օստեոկլաստները մեկ այլ դիֆերոնի մակրոֆագային համակարգի կազմության մեջ մտնող ուրեմն բջիջներն են։ Եթե փորձենք մենք ուրեմն, ահա այստեղ տեսեք, ես տեսա, կա արդեն օստեոբլաստների այս դիֆերոնը վերականգնեն, պետք է ասենք օստեոգեն բջիջներ, այսինքն պրեոստեոբլաստներ, որոնք իրենց հերթին կարող են զարգանալ, սկիզբ առնել մեխանոցիտների շարքի բնային բջից, այնուհետև օստեոբլաստ, և օստեոբլաստները բազմացման արդյունքում վերենացում օստեոցիտների։ Օստեոբլաստներին սկիզբ տվող մեզենխիմային բջիջները տեղակայված են լինում ոսկրերի խողովակաձև խորոչներում, ոսկրածուծում, շրջոսկրում, և այս բջիջները հավասար ունակությամբ կարող են սկիզբ դալ թե օստեոբլաստների, թե խոնդրոբլաստների։ Եվ ինչպես արդեն ես ասացի, թթվածնի առկայությունը այստեղ շատ որոշիչ դեր կարող է խաղալ, ուրեմն առկայությունը, առատքանակությունը թթվածնի նպաստում է, որպեսզի այս բջիջները տարբերակվեն օստեոբլաստների ուղղությամբ, իսկ պակաս լինելը ուրեմն խոնդրոբլաստների ուղղությամբ կարող են տարբերակվել։ Ուրեմն օստեոբլաստները, սրանք բավականին խոշոր, տեսեք, բջիջներ են, նրանք ոսկրային հյուսվածքի մակերևույթների վրա դասավորված են լինում, կորիզը ապիկալ մասում է գտնվում, սա ոսկրային հյուսվածքն է, մակերեսին, հա, սխեմատիկով են ցույց տված, ուրեմն կորիզը ապիկալ մասում է գտնվում, իսկ հատիկավոր էնդոպլազմային ցանցը այն բևեռում, որը օստեոբլաստը հենված է միջբջային նյութին, քանի որ օստեոբլաստների հիմնական գործառույթը դա միջբջային նյութի օրգանական բաղադրիչի սինթեզը և արտանետելն է, այս իմաստով օստեոբլաստները իրենց գործառական ակտիվությունից կարող են լինել տափակ, որոնք քիչ գործառական ակտիվություն ունեն, կամ կարելի ասել գրեթե չունեն, ելուստավոր, խորանարդաձև և գլանաձև, պրիզմաձև, և ինչպես ես ասացի, տափակից դեպի այս գլանաձև գործառույթները ակտիվությունը, սինթետիկ ակտիվությունը ավելի ուրեմն մեծանում է, և ակտիվորեն միջբջային նյութ սինթեզող օստեոբլաստները գլանաձև են, նրանք լավ բազմանում են, ակտիվ բազմանում են, և նաև միջբջային նյութը սինթեզում են։ Օստեոբլաստները սինթեզում են, ինչպես ասացի, միջբջային նյութի օրգանական բաղադրիչները, և մեծ քանակությամբ սինթեզում են սպիտակուցներ, գլիկոզամին գլիկաններ, հարուստ էնդոպլազմային ցանցի և գոլջի ապարատի
Շնորհիվ այս գործառույթը հաջողությամբ ուրեմն ստացվում է, կարելի ասել, դրանց մոտ։ Օստեոբլաստի համար շատ բնորոշ է ցիտոպլազմայում հիմնային ֆոսֆատազի բարձր ակտիվությունը։ Հիմնային ֆոսֆատազը մի ֆերմենտ է, և օստեոբլաստները սինթեզում են առաջին տիպի կոլագեն, որովհետև ոսկրային հյուսվածներում հենց այս կոլագենային թելերն են, որոնք կազմված են առաջին տիպի կոլագեն, կոլագենից, սակայն կարող են քիչ քանակությամբ այլ տիպերի կոլագեններ ևս սինթեզում են հիմնական ամբողջ նյութի բաղադրիչները, գլիկոպրոտեինները և գլիկոզամին գլիկանները։ Օստեոբլաստներից արտադրվում են ոսկրային հյուսվածքների աճը և կրայնացումը կարգավորող մի շարք գործոններ, որոնց թվին են պատկանում հիմնային ֆոսֆատազը, կոլագենազը, ոսկային, ուրեմն, ոսկագոյացման, դա տարբեր ոսկաձևավորման մասնակցող տարբեր սպիտակուցներ, ցիտոկիններ։ Ոսկային հյուսվածքների կրայնացումը օստեոբլաստների անմիջական մասնակցությամբ է ընթանում, և օստեոբլաստներից արտադրվող սպիտակուցները, հատկապես օստեոնեկտինը և սիալոպրոտեինը, նպաստում են կոլագենային թելերի ուղղությամբ հիդրոքսիապատիտների բյուրեղների նստացմանն են դրանք նպաստում։ Ես կարծես, թե միտեղ, ահա, սա է, կներեք, ես ցույց տամ, ահա, այս հիդրոքսիապատիտների բյուրեղների նստեցմանն են դրանք նպաստում, ինչի մասին մենք ավելի կխոսենք, և պրոտեոգլիկանները տեղադրվում են տրոպոկոլագենի մոլեկուլի և այս կոլագենային թելերի ֆիբրիլների միջև, կապելով դրանք միմյանց և կալցիումի իոնների հետ։ Եվ կոլագենային թելերի հետ կապվում են նաև ֆոսֆոպրոտեինները, որոնք կալցիումի իոնների հետ փոխազդելով առաջացնում են աղերի բյուրեղներ։ Իսկ օստեոբլաստերից այո, արտադրվող հիմնային ֆոսֆատազը կատալիզում է ֆոսֆատի իոնների առաջացման համար ընթացող ապաֆոսֆորիլացման ռեակցիաները։ Նաև պետք է ասեմ, որ ոսկրային հյուսվածքի կրայնացման մեջ օստեոբլաստների մասնակցությունը իրականող իրականանալ մեկ այլ եղանակով ևս, դա մատրիքսային բշտիկների պահունակության արտազատման միջոցով, և օստեոբլաստներից արտազատվող այս բշտիկներում կամ մեծ քանակությամբ կալցիումի ֆոսֆատներ, կալցիումիոններ, հիմնային ֆոսֆատազ, այլ ֆերմենտներ և լիպիդներ ևս, և այս նյութերը արտազատվելով նպաստում են հիդրոքսիապատիտների նորից առաջացմանը։ Այս դեպքում ուրեմն հիմնային ֆոսֆատազը ապահովում է օրգանական միացություններից ֆոսֆատի անջատումը։ Կրայնացման օջախները և ուրեմն ընդարձակվելով, միմյանց միացուլվելով առաջացնում են ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի այդ օրգանական բաղադրիչը, որը կոչվում է օստեոիդ, և որն էլ վերափոխվում է ոսկրային հյուսվածքի բջիջների միջև առկա ոսկրային մատրիքսի է դառնում, և որում 90-95% դեպքում կոլագենային թելերը միացած են հիմնական այդ աղերի հետ, հա, հանքային աղերի 90-95% հենց կապված է կոլագենային թելերի հետ։ Ուզում եմ ասել, որ հետևյալը միջավայրում, օրինակ ռադիոակտիվ ճառագայթների մեծ քանակության դեպքում ոսկային հյուսվածքի այս հիդրոապատիտների կազմության մեջ մտնող կալցիումը կարող է փոխարինվել ուրանի ճեղքավորման արգասիքներով, օրինակ ռադիոակտիվ ստրոնցիումով կամ պլուտոնիումով, և այս տարերը երկար պահպանվում են ոսկրային հյուսվածքում ցավոք, և կարող են աղբյուր դառնալ ճառագայթահարման համար, որի պատճառով խիստ վնասվում է ոսկրածուծը և խոցելի օրգան է դառնում ոսկրածուծը, որ, ինչպես գիտենք, արյունաստեղծ հիմնական մեր օրգանն է։ Ես ասացի, որ օստեոբլաստները արդեն լինում են մի քանի տեսակի, և կախված դրանց վեճնական, ուրեմն, ոչ ակտիվ օստեոբլաստները արդեն տարբերակվում են ոսկրային հյուսվածքը կազմող հիմնական բջիջների, դրանք են օստեոցիտները։ Օստեոցիտները, ինչպես տեսնում ենք, դրանք հասուն ոսկրային հյուսվածքի հիմնական բջիջներն են, սրանք երկարացած, տափակացած, տեսեք, մարմնու վերլուստավոր բջիջներ են, և միջբջային նյութի խողոչներում են հիմնականում տեղադրվում։ Ելուսները միջբջային նյութով անցնող այդ խողովակիկներում են լինում, օստեոցիտը բազմանալու ունակություն չունի, սրանք կորցնում են իրենց բազմանալու ունակությունները, այստեղ ևս տարբեր, ուրեմն, մանրադիտակների միջոցով ստացված օստեոցիտների պատկերներ են, ինչպես կարող եք տեսնել։
Հիմա ուրեմն անցնենք երրորդ տարատեսակին, օստեոկլաստներին, ոսկրային հյուսվածքի բջիջների. Օստեոկլաստները, ի տարբերություն օստեոբլաստների եւ օստեոցիտների, ծագումով տարբեր են, նույն ծագումը չունեն, սրանք մակրոֆագային համակարգի բջիջներ են։ Այսինքն հսկա տեսեք բազմակորիզ բջիջներ են, բավականին խոշոր կորիզներ են։ Եվ մի օստեոկլաստի կազմության մեջ կարող են լինել մինչև 50 կորիզ։ Սրանք սկիզբ են առնում արյունաստեղծ բնային բջից և անմիջապես արդեն մոնոցիտների միաձուլման արդյունքում առաջանում են։ Այսինքն կարելի ասել, որ օստեոկլաստը սիմպլաստ է իրենց ներկայացնում, սիմպլաստ նշանակում է, հիշեցնեմ ձեզ, ուրեմն հետբջային կառուցվածք, որը առաջանում է մի քանի բջիջների միաձուլման արդյունքում։ Ահա օստեոկլաստը բազմակորիզ լինելով հանդերձ, նա հենց տիպիկ սիմպլաստի ուրեմն օրինակ է։ Ցիտոպլազմայում ունեն բազմաթիվ լիզոսոմներ, լիզոսոմային ապարատը շատ լավ է զարգացած, քանի որ հիմնականում ուրեմն օստեոկլաստի գործունեությունը, գործառույթը կապված է միջբջային նյութի քայքայման հետ։ Այսինքն ոսկրային հյուսվածքի վերակառուցման գործում այս երկու բջիջները իրենց հակադրիջ ֆունկցիաներով շատ կարևոր նշանակություն ունեն։ Օստեոկլաստի այն բևեռը, այ տեսեք, այստեղ այս գծապատկերում ավելի լավ է երևում, որը ուղված է դեպի ոսկրային հյուսվածքի միջբջային նյութը, առաջացնում է բազմաթիվ թաղանթներ, գոֆրե է կոչվում սա հենց այսպես, և սրանց երկարությունը ելուստների կարող է փոփոխվել։ Իսկ հակառակ բևեռը, ինչպես տեսնում եք, ինքը հարթ է և կրում է փոքրաթիվ ավելի մանրաթաղիկներ, թավիկներ։ Այս կողմնային եզերով օստեոկլաստը ամուր հպվում է ոսկրային հյուսվածքի ուրեմն միջբջային նյութին և իրականացնում է այն, ինչը իր համար նախատեսված է, քայքայում է, լուծում է ոսկրային հյուսվածքի միջբջային նյութը, և ինչի հետևանքով անհրաժեշտության դեպքում կամ կարող է նաև ուրիշ ախտաբանական փոփոխություններ լինեն, կալցիումը ազատվում է և մտնում է շրջանառության մեջ։ Օստեոկլաստները տեղադրված են լինում ոսկրային հյուսվածքի մակերեսին անմիջապես, և ուրեմն իրենց առաջացած հետ լակունաներ են կոչվում, այսպես կոչված այս փոսիկների մեջ օստեոկլաստները կարող են ներկայանալ նաև փոքր իհարկե խմբերով, քայքայելով ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի թե օրգանական, թե անօրգանական բաղադրիչները, և հանքային նյութերի այս քայքայմանը նպաստում են օստեոկլաստերից արտադրվող ферմենտները և նյութերը, որոնք ստեղծում են թթվային միջավայր, և քայքայման արգասիկները մեմբրանով շրջապատված անցնում են բջի ցիտոպլազմայի, ահա կուրսորս կորել էր, բջի ցիտոպլազմայի հետ մեջ, և այնուհետև արտազատվում նրա ապիկալ մակերևույթից կամ ուղակի հեռացվում են օստեոկլաստի եզրային մասի և այդ առաջացող ճեղքի միջով։ Օստեոկլաստների ակտիվությունը եւս բնականաբար կարգավորվում է, եւ հատկապես խթանող ազդեցություն, խթանող, այսինքն նպաստող, հա, ինչպես հասկանում ենք ակտիվության, նպաստող ազդեցություն է թողնում հարվահանաձև գեղձերի արտադրած պարատ հորմոնը, իգական սեռական հորմոնները, էստրոգենները հակառակը ճնշում են օստեոկլաստների ակտիվությունը։ Այս տեղային գործոնների թվին է օստեոկլաստների, հա, տեղային գործոնների թվին է պատկանում նաև լիմֆոցիտների կողմից արտադրվող հատուկ ուրեմն օստեոկլաստերին ակտիվացնող գործոնը, մակրոֆագերից արտադրվող պրոստագլանդինները, մի շարք այլ ինտերլեյկիններ, և օստեոկլաստների այս ակտիվությունը կախված է նաև տարբեր ուրեմն կոլագենազի, պրոտեազների, տարբեր ферմենտների ակտիվությունից եւս։ Օստեոկլաստների ակտիվությունը հետաքրքիրն այն է, որ օրվա ընթացքում փոփոխվում է այսպես կոչված ցիկադային ռիթմին համապատասխան։ Օրինակ հայտնի է, որ ցերեկվա ընթացքում օստեոկլաստի այս ցալքավոր եզրի երկարությունը մոտ 2 անգամ ավելի մեծ է, քան գիշերվա ընթացքում։ Ինչից հետևում է, որ ցերեկվա ընթացքում օստեոկլաստները ավելի ակտիվ են, ավելի ակտիվոր են քայքայում ոսկրային հյուսվածքի միջբջային նյութը, քան գիշերը, երբ մենք հիմնականում իհարկե քնած ենք լինում։ Այստեղ պատկերված են օստեոկլաստների և օստեոբլաստների և օստեոկլաստների ակտիվությունը ցույց է տրված այս ուրեմն նկարների միջոցով, որ ինչ եմ ուզում ասել սրանով, որ իրար հակառակ ֆունկցիաներ են իրականացնում։ Օստեոբլաստները, ինչպես տեսնում եք, այս կապույտ բջիջներն են, տեսեք, սրանց գործունեության արդյունքում իրենք իրենց հետևից ինչ են բերում, միջբջային նյութ, այսինքն սինթեզում են ոսկրային հյուսվածքին բնորոշ միջբջային նյութի բոլոր բաղադրիչները, օրգանական բաղադրիչը,
թելերը եւ միջբջային նյութը։ Իսկ օստեոկլաստները, տեսեք իրենց ակտիվության հակառակը, նրանք ուր գնան, ինչ են անում, քայքայում են, տեսեք բացվել է այս տեղամասը ոսկրային հյուսվածքի, քայքայում են ոսկրային հյուսվածքի միջբջային նյութը։ Օստեոբլաստները, տեսեք, հիմնականում միակորիզ բջիջներ են, իսկ օստեոկլաստները բազմակորիզ բջիջներ են, եւ արդյունքում ուրեմն օստեոցիտների են տարբերակվում օստեոբլաստները եւ առաջանում է մեր ոսկրային հյուսվածքի այսքան կարեւոր միջբջային նյութը։ Ահա եկանք ոսկրային հյուսվածքի միջբջային նյութին, հասանք, պարզենք, թե ինչ է ինձ ներկայացնում ոսկրային հյուսվածքի ավելի մանրամասնորեն, այսինքն պարզենք, թե ինչ է ինձ ներկայացնում ոսկրային հյուսվածքի միջբջային նյութը։ Ուրեմն միջբջային նյութը կազմում է ոսկրային հյուսվածքի ծավալի մեծ մասը, մոտ 90% ներկայացված է ոսկրային հյուսվածքի միջբջային, ոսկրային հյուսվածքը հենց միջբջային նյութ է հենց ներկայացնում։ Չմոռանանք, որ ոսկրային հյուսվածքը շարակցական հյուսվածքների թվին է պատկանում, հետևապես հենց իսկ շարակցական հյուսվածքը հենց միջբջային նյութն է, որ ապահովում է այս հյուսվածքի, այս հյուսվածքների գործառույթները։ Միջբջային նյութը կազմված է օրգանական բաղադրիչից եւ անօրգանական բաղադրիչից, այսինքն հանքային աղերից։ Ուրեմն անօրգանական բաղադրիչը կազմում է միջբջային նյութի զանգվածի մոտ 60%-ը, միջներ օրգանական բաղադրիչը մոտ 30%-ը, իսկ ջուրը մոտ 10%-ը։ Միջբջային նյութի օրգանական բաղադրիչի կազմության մեջ մտնում են թելերը, կոլագենային, որը արդեն ասել ենք, որ կազմված են առաջին տիպի կոլագենից, իսկ անձև բաղադրիչը, միջբջային նյութի այսպես կոչված անձև ամորֆ նյութը, կազմված է, կոչվում է օսեոմուկոիդ եւ ներկայացված է ուրեմն խոնդրոիդին սուլֆատներով, զանազան այլ ուրեմն սպիտակուցներով, օստեոկալցինով, օստեոնեկտինով, ֆոսֆոպրոտեիններով, պրոտեոլիպիդներով, գլիկոպրոտեիններ, որոշ բան պրոտեոգլիկաններ եւս գտնվում են։ Օստեոնեկտինը կարգավորում է ուրեմն հանքային նյութի այս բյուրեղների աճը, իսկ օստեոկալցինը ազդում է ոսկրային հյուսվածքի վերակառուցման, վերակառուցողական այս գործընթացների վրա։ Պրոտեոգլիկանների միջոցով կոլագենները կապվում են ուրեմն աղերի բյուրեղների հետ։ Խոնդրոիդին սուլֆատները կարգավորում են ոսկրի աճը խթանող եւ ճնշող որոշ գործոնների ազդեցությունը եւ կապում են եւ տեղափոխում են կալցիումի իոնները, նաեւ ակտիվորեն կարող են մասնակցել ոսկրային հյուսվածքի կրայնացման գործընթացներին։ Ոսկրային հյուսվածքի ուրեմն միջբջային նյութի անօրգանական բաղադրիչը կազմված է անձև ամորֆ նյութից եւ բյուրեղներից, եւ ոսկրային հյուսվածքի ուրեմն հանքային նյութերի հիմնական մասը կազմում է կալցիումի ֆոսֆատը, որը բյուրեղներ չի առաջացնում, այլ պարզապես հատիկների ձևով է հանդես գալիս։ Այս աղը, կալցիումի ֆոսֆատը, կալցիումի եւ ֆոսֆորի կարևոր շատ պահուստ է, որը հեշտությամբ կարող է լուծվել եւ անհրաժեշտության դեպքում օգտագործվել, մտնել շրջանառության մեջ եւ օգտագործվել ուրիշ հյուսվածքներում, որտեղ կա կալցիումի եւ ֆոսֆորի անհրաժեշտություն։ Իսկ միջբջային նյութի ուրեմն բյուրեղացված բաղադրիչը դա հիդրոքսի ապացիտն է եւ կալցիումի ֆոսֆատը, որոնցով էլ հիմնականում պայմանավորված է այս ոսկրային հյուսվածքի ամրությունը եւ մյուս ֆիզիկաքիմիական հատկությունները, չնայած ոսկրային հյուսվածքի կազմության մեջ կարող են գտնվել նաեւ ուրեմն մագնեզիում PO4, կալցիում CO3 եւ այլ աղեր եւս։ Ոսկրային հյուսվածքում կարող են պարունակվել այլ աղեր եւս, հանքային, օրինակ կապարի քլորիդներ, ստրոնցիում, ֆտորիդներ, ռադիում, բարիում, կալիում, նատրիում եւ այլ ուրեմն այս թերի աղերը եւ այլն։ Մեր դասախոսության այս մասում մենք կխոսենք ոսկրային հյուսվածքի հիմնական կառուցվածքային միավորների մասին, որոնք նաև կարող են, կարելի ասել, որ գործառական միավորներ են փաստորեն որպես հանդես գալիս։ Ուրեմն ոսկրային հյուսվածքը կարևոր հնարանային դեր կարևոր կատարող շատ կառուցվածքային միավորներ, ոսկրի սպունգանման նյութում այս միավորները ոսկրային հեծաններն են կամ տրաբեկուլները, իսկ հոծ նյութում դրանք օստեոններն են կամ հավերսյան համակարգերը։ Ուրեմն ոսկրային հյուսվածքը այսպիսով, այս միջբջային նյութը իր բջիջներով հյուսվածքը, այսինքն տարբեր միավորներ է առաջացնում սպունգանման նյութում եւ հոծ նյութում։
Ուրեմն հեծաններից այժմ եկեք խոսենք, նախ եւ առաջ հեծանները տեսեք կազմված են միմյանց զուգահեռ դասավորված անկանոն այսպիսի թիթեղիկներից, որոնց միջև գտնվում են հենց օստեոցիտները։ Հեծանների մեծ մասում արյունատար անոթներ չկան եւ սրանց սնուցումը իրականացվում է, այստեղ տեսնում եք, շրջապատող մտնող նյութերի դիֆուզիայի հաշվին։ Սակայն եթե հեծանները շատ խոշոր են, նրանց կազմության մեջ կարող են ներաճել արյունատար անոթներ։ Ուրեմն ոսկային հեծանը կառուցվում է այնպես, որ կարողանա դիմադրել որոշակի ուղղությամբ ազդող մեխանիկական ուժերի ազդեցությանը, և քանի որ վերջինիս ուղղությունը կարող է փոփոխվել, համապատասխանաբար փոխվում է նաև ոսկային հեծանը։ Ոսկային հեծանի այս գործունեության շնորհիվ մակերեսներից մեկի վրա կամ ավելանում է, կամ արտադրվում է, կամ պակասում, մեկի վրա եթե ավելանում է, այսինքն միջբջային նյութը հակառակ մակերեսի վրա բնականաբար կպակասի այս միջբջային նյութը, և օստեոկլաստների այս քայքայող ազդեցությանը ենթարկվում են հատկապես այն մասերը, որոնք պակաս չափով են բեռնված, իսկ այն մասերը, որոնք ավելի շատ են բեռնված, նրանք օստեոբլաստների ազդեցությամբ, ինչպես հասկանում ենք, ավելի շատ այստեղ միջբջային նյութը կավելանա, և այս պրոցեսների հետևանքով կարճ ժամանակում ոսկային հեծանը կարող է փոխել իր դիրքը, օրինակ ոսկրի կազմում, և կմախքի ցանկացած մասում մեխանիկական ուժերը ազդում են առնվազն 3 հարթություններում, իսկ ոսկային հեծանը, տեսեք, լինելով ձողիկաձև կառուցված, կարող է դիմադրել միայն 1 հարթության մեջ ազդող մեխանիկական ուժերին։ Ահա այս պատճառով ոսկրի կազմում, հատկապես կարճ ոսկրերում, խողովակաձև ոսկրերի այս էպիֆիզներում կան հեծաններից կազմված ավելի բարդ, ուշադրություն դարձրեք, եղաչափ այսպիսի կառուցվածքներ, որոնք կոչվում են ոսկրային բջիջներ։ Սրանք ներքին խողոչը, ինչպես տեսնում ենք, հաղորդակցում է շրջապատի հետ միայն 1 նիստի կողմից, և այս բրգի մյուս պատերը հեծանները կազմող անմիջապես շարունակություններն են, իսկ բրգերին հարակից է անպայման շարակցական հյուսվածքը, սրանց խողոչում գտնվում է, տեսեք, ցանցային հյուսվածքը, արյունատար անոթները, բջիջները արյան և այլն։ Ահա այսպիսով ստեղծվում է, ստացվում է շատ բարենպաստ միկրո շրջապատ նախ արյունաստեղծման համար, և ոսկրովակաձև ոսկրերի դիաֆիզներում, որտեղ բեռնված սա, ուրեմն էպիֆիզների մասին։ Իսկ ինչ վերաբերվում է խողովակավոր ոսկրերի դիաֆիզներին, այսինքն գլխիկներին, որտեղ բեռնվածությունը շատ անգամ ավելի մեծ է, ոսկրային բջի առկայությունը այնքան էլ նպաստավոր հանգամանք չէ, այնքան էլ ձեռնտու չէ, հետևապես ոսկրային հյուսվածքը հանդես է գալիս մեկ այլ, ուրեմն տեսեք, կառուցվածքային միավորով, որը կոչվում է օստեոն կամ հավերսյան համակարգեր։ Ուրեմն այս բացի օստեոններից, պետք է ասեմ, որ եկեք այս դեպքում նայենք, այստեղ լավ է երևում, ավելի բացի օստեոններից, այսինքն այս հավերսյան համակարգերից, հիմա ես կնկարագրեմ սրանց մանրամասն, սրանց կառուցվածքը, այս դիաֆիզներում կան նաև ներքին, այս սրանք են, ուշադրություն դարձրեք, և արտաքին ընդհանուր թիթեղիկների համակարգեր, իսկ դեպի ոսկրածուծային խորոչը արդեն ուղված են, տեսեք, ոսկրային հեծաններ այս դեպքում։ Օստեոնը, ինչ ինձ ներկայացնում օստեոնը, ահա սա օստեոն է, խնդրեմ, 1 օստեոն, 2 օստեոն, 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 տեսեք օստեոնը, ուշադրություն դարձրեք, հիմա կնայենք մենք, ուրեմն օստեոնը կազմված է ոսկրային թիթեղիկներից, որոնք շրջապատում են օստեոնի կենտրոնական այս խողովակը, ուրեմն ոսկրային թիթեղիկներ են, տեսեք, որոնք շրջապատում են օստեոնի խողովակը։ Օստեոնում թիթեղիկների միջև գտնվում են օստեոցիտները, և օստեոնի կենտրոնում գտնվում է մի անցուղի, որում գտնվում է, տեղադրված է նոսը շարակցական հյուսվածքի նուրբ շերտեր, և իհարկե նյարդեր, և արյունատար ավշային անոթներ։ Ահա նոսը շարակցական հյուսվածքի մեջ կան օստեոգեն բջիջներ, օստեոբլաստներ, մակրոֆագեր, օստեոկլաստներ և այլն, և մեծ բեռնվածությունների դեպքում օստեոնների կենտրոնական խողովակի շուրջը
թիթեղիկների շուրջը առաջանում են նորանոր թիթեղիկներ, որոնց արդյունքում օստեոնի ամրությունը մեծանում է, իսկ օստեոնի խողովակի լուսանցքը, ինչպես հասկանում ենք, կփոքրանա։ Ուրեմն, եթե ոսկրը որպես օրգան մենք դիտարկենք, այն շրջապատված է շրջոսկրով, ես հիմա կխոսեմ շրջոսկրի մասին, այնուհետև գալիս է այս ուրեմն կառուցվածքը, որը լինում է սկզբում նայած ոսկևոր մասն ենք դիտարկում, եթե ձիավիսն ենք նայում, ապա գալիս են արտաքին ընդհանուր այս թիթեղիկները, այնուհետև արյունատար անոթների շուրջը թիթեղիկները դասավորվում են շրջանաձև, և նորից դեպի ուրեմն խորոչին մոտենալով նորից առաջանում է ներքին ընդհանուր թիթեղիկը, իսկ այս եզրային թիթեղիկները, որոնք մաշվում են, նրանք զբաղեցնում են այս հավերսյան համակարգերի կամ օստեոնների միջև եղած տարածությունը, որպես կանոն չեմ կարող պնդել, որ միշտ այդպես է, բայց ինչպես օրգանիզմի շատ վայրերում, օստեոնի կենտրոնով անցնում է մեկ զարկերակ, որպես կանոն նրան ուղեկցում են երկու փոքր երակներ, ավելի դրամաչափով, և ավշային անոթներ, կարող ասացի, նյարդեր ևս կարող են անցնել։ Հիմա ուրեմն շրջոսկրը, ոսկրը աստաքինից պատված է շրջոսկրով, պերի օստով, որը կազմված է, տեսեք, երկու շերտից, արտաքին ֆիբրոզային շերտ և ներքին օստեոգեն շերտ։ Այս արտաքին ֆիբրոզային շերտը իրենց ներկայացնում է խիտ շահակցական հյուսվածք, հիմնականում կազմված լինելով կոլագենային թելերից, ֆիբրոբլաստներից, քիչ քանակությամբ կարող են լինել էլաստինային թելեր ևս։ Իսկ ներքին օստեոգեն շերտում կան օստեոգեն բջիջներ, այսօր մենք նրանց մասին արդեն խոսել ենք, որոնք բազմանալով կարող են տարբերակվել կամ խոնդրոբլաստերի կամ օստեոբլաստների ուղղությամբ։ Այս շերտում կան նաև բնային բջիջներ, պրեոստեոբլաստներ, և հենց շրջոսկրի այս ներքին օստեոգեն շերտի հաշվին է, որ տեղի ունենում ոսկրի աճը հաստությամբ։ Բացի դրանից, շրջոսկրով անցնում են դեպի ոսկրային հյուսվածք արյունատար անոթներ, և ապահովում են ոսկրի սնուցումը, և նյարդեր իհարկե նաև կարող են անցնել։ Շրջոսկրը ոսկրին ամուր կապված է այ ամուր այսպես թելերի խրցերի միջոցով, որոնք կոչվում են շարպիան թելեր, որոնք շրջոսկրից դուրս գալով անցնում են ոսկրային հյուսվածքի մեջ, և շրջոսկրը իհարկե ապահովում է ոսկրի սնուցումը, քանի որ արյունատար անոթները դեպի ոսկրային հյուսվածք ևս անցնում են ուրեմն շրջոսկրի միջոցով։ Այստեղ կան դասեր, այս նրանք են ֆոլկմանյան անցուղիներ, որոնք ներթափացում են ոսկրի մեջ նրա երկարնակի այս առանցքի նկատմամբ, և ուղիղ անկյանտակ արյունատար անոթները տարբեր ուրեմն կապում են միմյանց հետ։ Իհարկե շրջոսկը նաև ապահովում է ոսկրային հյուսվածքի ոսկրի կապը, մեխանիկական կապը այլ հյուսվածքների, օրինակ ջլերի, կապանների, մկանների հետ։ Ոսկրային հյուսվածքը, ընկերներ, մշտապես վերականգնուցվող, վերանորոգվող հյուսվածք է։ Համարվում է, որ 10-ից 20 տարիների ընթացքում մեր կմախքը կիսով չափ նորոգվում է, և այս վերականգնուցման գործընթացների շնորհիվ կմախքի կառուցվածքը, կարելի ասել, հարմարվում է կյանքի ընթացող մեր տարբեր այս փոփոխվող բեղնվածությանը, տարբեր ուրեմն պայմաններին, որոնք, քանի որ հայտնի է, որ մարդու կյանքում լինում են տարբեր տարիքներ, և այդ տարիքներում որպես կանոն մարդիկ տարբեր այսպես գործունեությամբ են զբաղվում, և այդ դրանից կախված նաև մեր կմախքը հարմարվում է և փոփոխվում է, և ոսկրային հյուսվածքի այս վերականգնուցման շնորհիվ կալցիումը և այլ անորգանական նյութեր պահեստավորվում են բարբերաբար ոսկրային հյուսվածքում, կամ ընդհակառակը դուրս են գալիս ոսկրային հյուսվածքից շրջանառության մեջ և ապահովում են այլ օրգանների գործառույթը ևս։ Հասուն օրգանիզմում մանկական տարիքի համեմատությամբ ոսկրային հյուսվածքում ընթացող քայքայման պրոցեսները գերակշռում են ուրեմն նորոգման պրոցեսներին, և սրա հետևանքով տարիքի հետ ոսկրային հյուսվածքը քաշը, ոսկրային հյուսվածքի զանգվածը գնալով փոքրանում է, և իր առավելագույն զանգվածին ոսկրային հյուսվածքը հասնում է 25-ից 40 տարեկանում մարդու, հա, իսկ հետագայում 40 տարեկանից սկսած այս ցուցանիշը ընկնում է, և սա շատ կարևոր է հաշվի առնել, այսինքն մեր կյանքը մենք պետք է այնպես դասավորենք, այնպիսի ուրեմն համապատասխան վարժություններ և այլն լինեն, որպեսզի այս ցուցանիշը շատ չփոքրանա։ Հատկապես ավելի արտահայտված է ոսկրային զանգվածի կորուստը լինում կանանց օրգանիզմում, ինչը կապված է իհարկե էստրոգենների քանակի պակասության հետ, և 90 տարի
կան դրամարթու օրինակ կմարքը կորցրած է լինում իր զանգվածի մոտ 20%-ը, իսկ այդ նույն տարիքի կանանց օրգանիզմում ոսկրային հյուսվածքը մեր պակասում է միջև 30%-ով, այսինքն 1/3-ը ավելի քիչ է։ Եվ գիտեք, որ երբեմն ճանաչում ես մարդու երիտասարդ կամ հասուն տարիքում բավականին բարձրահասակ է եղել, հետո չգիտես ինչու իսկապես թվում է, թե նա ավելի այսպես զանգվածը փոքրացել է, մարդիկ նիհարում են, եւ այդ պատճառներից հիմնականը դաև կապված է ոսկրային զանգվածի, ոսկրային հյուսվածքի զանգվածի կորստի հետ։ Ոսկրային հյուսվածքի վերակառուցումը ընդհանում է օստեոբլաստների եւ օստեոկլաստների գործունեության շնորհիվ, համաձայնեցված գործունեության շնորհիվ։ Եկեք խոսենք այն հիմնական հորմոնների, այն գործոնների մասին, որոնք մասնակցում են ոսկրային հյուսվածքի ուրեմն վերակառուցմանը։ Օստեոկլաստները խթանում են օստեոբլաստների տարբերակումը եւ ակտիվությունը, պետք է ասեմ, իսկ օստեոբլաստները իրենց հերթին ակտիվացնում են օստեոկլաստերին, ահա չզարմանաք, իսկ հակառակ կարծես թե բջիջներ են, բայց իրենք իրենց գործունեությամբ մեկը մյուսին ուրեմն խթանում են գործունեությունը։ Եվ այս համաձայնեցված փոխազդեցությունների միջոցով հենց իրականանում է ոսկրային հյուսվածքի աճի վերահսկումը։ Ուրեմն հորմոնների մասին խոսենք, նախ պարատ հորմոնը, որը արդեն ասացինք արտադրվում է հարվանանաձև գեղձերից, խթանում է օստեոկլաստների բազմացումը եւ ոսկրային հյուսվածքի ստացվում է քայքայումը, ավելի նպաստում է դրան։ Պարատ հորմոնի ազդեցությամբ կալցիումը դուրս է գալիս ոսկրային հյուսվածքից, անցնում արյան մեջ։ Նաև ոսկրային հյուսվածքի ուրեմն վերանորոգումը կարգավորվում է մեկ այլ ուրիշ հորմոնների միջոցով, եւս դրանց թվում են պատկանում աճի հորմոնը, օրինակ մակուղեղի կալցիտոնինը, հավահանաձև գեղձերի դ վիտամինը, գլուկոկորտիկոիդները, սեռական հորմոնները եւ այլն։ Կալցիտոնինը կոնկրետ ճնշում է օստեոբլաստների գործունեությունը եւ դրանով իսկ ստացվում է, որ նա նպաստում է օստեոբլաստների գործունեության, այսինքն ակտիվացնում է նրանց, եւ դրա հետեւանքով միջբջային նյութը ավելի շատ է արտադրում, մեծ իր անորգանական բաղադրիչներով, եւ մեծանում է ոսկրային հյուսվածքի զանգվածը, հետեւապես նաեւ ամրությունը։ Աճի հորմոնը ապահովում է ոսկրային հյուսվածքի աճը, հատկապես մանկական տարիքում, ինչը կարեւոր է, հետագայում աճի հորմոնը ճնշվում է սեղական հորմոններով, ինչը եւս անհրաժեշտ է, որպեսզի մարդը ամբողջ կյանքի ընթացքում, ինչպես հասկանում ենք, չաճի։ Եվ այս հանգեցնում է ձևախախտմանը, քանի որ եթե հասուն տարիքում աճի հորմոնը արտադրվի, ապա մարքը սխալ կառուցվածք կունենա։ Գլուկոկորտիկոիդները ազդում են ոսկրային հյուսվածքի ձևավորմանը, խթանելով կամ ճնշելով ոսկրի քայքայումը տարբեր եղանակներով, այսինքն փոքր չափաբաժինը գլուկոկորտիկոիդների, սրանք մակերի կամների կեղևային շերտի հորմոններն են, անհրաժեշտ է ոսկրի աճի համար, իսկ ավելցուկը, սակայն, ճնշում է կոլագենի սինթեզը, սրանով իսկ նաև, ինչպես հասկանում ենք, արգելակում է ոսկրի աճին։ Սեղական հորմոնները խթանում են ոսկրագոյացումը, նպաստում են ոսկրի աճին, հատկապես էստրոգենները, իգական սեղական հորմոնները, եւ երբ որ հետ դաշտանային տարիքում կանանց ֆոլիկուլային ապարատի ուրեմն ակտիվությունը պակասում է, էստրոգենների քանակությունը պակասում է, հայտնի է, որ շատ դեպքերում հանդես են գալիս ոսկրային հյուսվածքի տարբեր ուրեմն փոփոխություններ, ախտաբանական երբեմն փոփոխություններ, օրինակ օստեոպորոզը, որը կապված է ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի քայքայման հետ։ Ահա սեղական հորմոնները խթանում են ոսկրագոյացմանը եւ նպաստում են ոսկրերի աճին, թուլացնում են իգական սեղական հորմոնները ռեզորպցիան, ոսկրային հյուսվածքի ուրեմն քայքայումը։ Թիրեոիդ հորմոնի անբավարարությունը խախտում է ոսկրագոյացման ուրեմն գործընթացը, իսկ ավելցուկը, հակառակը խթանում է օստեոկլաստների ակտիվությունը, գործունեությունը։ Ինսուլինը, արդեն խոսել ենք այսօր, խթանում է ոսկրային հյուսվածքի միջբջային նյութի այդ մակրոմոլեկուլների սինթեզը եւ նպաստում է նրա հանքայնացմանը, իսկ գլուկագոնը, նորից ուրեմն ենթաստամոքսային գեղձի մեկ այլ հորմոն, ոսկրագոյացման վրա ազդում է կալցիտոնինի արտազատումը խթանելու միջոցով։ Ահա այս ոսկրային հյուսվածքի վերակառուցման վրա պետք է ասեմ, որ նաև ազդեցություն են թողնում, կարևոր նշանակություն ունեն
ձգող ճնշող ուժերի փոփոխությունների ազդեցությունը եւ օրինակ թելական կառուցվածքների ձևախախտումը սրանցում պիեզա էլեկտրական լիցքերի շատ դեպքում պատճառ է դառնում եւ այս լիցքերի փոխազդեցության նկատմամբ հատկապես զգայուն են օստեոբլաստները եւ օստեոցիտների բջաթաղանթները, որի արդյունքում ոսկային հյուսվածքի այս քիչ բեղնված մասերում սկսում են գերակշռել միջբջային նյութի քայքայման եւ ներծծման գործընթացները։ Իսկ եթե այս պիեզոէլեկտրական ուժերի ազդեցությամբ եթե բեղնվածությունը շատ է, ապա ոսկային հյուսվածքի համապատասխան դեղամասում ավելի ակտիվորեն է ընթանում օստեոբլաստների ուրեմն ակտիվությունը, օստեոբլաստների գործունեությունը եւ սինթեզվում է միջբջային նյութ, հետեւանքը լինում է այն, որ օստեոցիտների շուրջը ստեղծում են ուրեմն օստեոցիտները, օստեոբլաստները սինթեզվում են միջբջային նյութ, իսկ քայքայման դեպքում հակառակը ուրեմն օստեոցիտների շուրջը ստեղծում են խողոչներ եւ ուրեմն ոսկային հյուսվածքը քայքայվում է։ Եվ ուրեմն մենք մոտենում ենք մեր այսօրվա դասախոսության վերջին թեմային, այն է ոսկային հյուսվածքի ռեգեներացիան։ Ուրեմն ոսկային հյուսվածքը, դուք գիտեք, որ ոսկրերը կարող են խախտվել, այսինքն կարող են ջարդվել, կոտրվել, բոլորս մեր կյանքում թեկուզ եթե մեզ հետ չէ, բայց ուրիշների հետ ուրեմն գիտենք, որ դա լինում է, պատահում է, եւ ոսկրերը ջարդվածքից հետո որպես կանոն պետք է ասեմ, որ վերականգնվում են, սակայն կան ոսկրեր, որոնք վնասվելուց հետո չեն կարող վերականգնվել, օրինակ տափակ ոսկրերը, կանգատուփի կազմության մեջ մտնող, նրանց հեռացված մասերը փոխարինվում են ֆիբրոզային շարակցական հյուսվածքով, հատկապես այս վերջին ուրեմն պատերազմական իրավիճակի ժամանակ դեպքում այդ նման դեպքերը շատ են, ուրեմն տափակ ոսկրերը, գանգատուփի ոսկրերը ցավոք չեն վերականգնվում եւ նրանք ուրեմն այդ վնասված տեղամասերը փոխանինվում են տարբեր պրոտեզներով, ոսկային հյուսվածքին փոխանինող, նորից կարծությամբ չզիջող տարբեր ուրեմն արհեստական կառուցվածքներով։ Ինչ վերաբերվում է ուրեմն խողովակավոր ոսկրերի ռեգեներացիային, այսինքն վերականգնման, այո, այն ընդհանում է, սակայն պետք է ասեմ, որ նրա հաջողությունը, վերականգնման հաջողությունը կախված է մի շարք հանգամանքներից, հատկապես օրգանիզմի տարիքից, սնման բնույթից, ուրեմն ֆիզիոլոգիական ակտիվությունից, եւ շատ կարեւոր է վնասված մասի արյունամատակարարումը։ Ոսկրի վնասվելուց հետո այդտեղի ունեցող վերականգնման պրոցեսները, պետք է ասեմ, որ սաղմնային ոսկրի գոյացման հետ ունեն շատ ընդհանուր գծեր։ Ուրեմն ոսկային հյուսվածքի կներեք, ահա այստեղ ռեգեներացիայի համար որպես սկզբնաղբյուր պետք է անպայման ծառայեն օստեոգեն բջիջները, որոնք հենքի բնային բջիջների անմիջապես հետնորդներն են, եւ այս բջիջները տեղադրված են լինում այս օստեոգեն բջիջները, ինչպես շրջոսկրում, այնպես էլ օստեոնների խողովակներում, հավերսյան խողովակներում, համակարգերի խողովակներում, այսինքն ոսկրածուցի կազմության մեջ եւս կան օստեոգեն բջիջներ։ Ահա այս օստեոգեն բջիջները, թե շրջոսկրի կազմության մեջ մտնող, թե հավերսյան համակարգերի կազմության մեջ մտնող, նրանք բազմանում են եւ կարող են սկիզբ տալ թե օստեոբլաստների, թե խոնդրոբլաստների։ Այսօր շատ եմ սրա մասին խոսել, նորից եմ ուզում ասել, թթվածնի մակրակարարում, ահա ինչու եմ ասացի, ինչու ասացի, որ շատ կարեւոր է արյան մատակարարումը, թթվածնի առկայությամբ, այսինքն եթե արյան մատակարարումը նորմալ լինի, ապա թթվածինը շատ կլինի, որովհետեւ գիտեք, թթվածինը մենք ստանում ենք հենց արյան միջոցով, եւ հաջողությամբ այս օստեոգեն բջիջները կտարբերակվեն օստեոբլաստների, այո, ճիշտ ասացի, իսկ եթե թթվածինը պակաս լինի, նրանք տարբերակվում են խոնդրոբլաստների, ինչը այս պարագայում այնքան էլ ցանկալի չէ, որովհետև շատ դեպքերում դուք գիտեք, լինում է այդպես, որ ոսկրային հյուսվածքի խախտման տեղում առաջանում է կեղծ հոդ, հա, ինչու կեղծ հոդ, որովհետև ոսկրային հյուսվածքի փոխարեն առաջանում է աճառային հյուսվածք, ինչը ավելի ուրեմն դժվարացնում է վերականգնողական այս ընթացքը, իսկ ուրեմն արյունատար անոթների նորմալ արյունամատակարարման դեպքում ոսկրային հյուսվածքի մեջ, տեսեք, ներաճում են արյունատար անոթները, ներաճում են այս վնասվածքի օջախ, հետևապես նրանք սննդանյութեր եւ թթվածին են մատակարարում բջիջներից, բացի այդ, ուրեմն արյունատար անոթների ուղղակցությամբ կոտրվածքի մեջ ներաճում են նաև քիչ տարբերակված բջիջներ,
որոնք բազմանալով սկիզբ են տալիս օստեոբլաստներին, ֆիբրոբլաստների, կարող են նաև խոնդրոբլաստների։ Եվ բջիջների հիմնական մասը, սակայն, հենց օստեոբլաստային դիֆերոնն է, որոնք ակտիվորեն սինթեզում են մեզ հայտնի արդեն միջբջային նյութի բաղադրիչները։ Սակայն նրանք սկզբում սինթեզում են ռետիկուլոֆիբրոզային միջբջային նյութի բաղադրիչները, այսինքն կոպիտ թելակազմ ոսկրային հյուսվածքի բաղադրիչները, իսկ այնուհետև օստեոիդի և այս կուտակմանը, հանքայնացմանը զուգընթաց, օստեոբլաստները արդեն տարբերակվում են օստեոցիտների, որոնք կապ են հաստատում միմյանց հետ, և այստեղում առաջանում է ոսկրաճարային կոշտուկ, մազոլ, հա, այսպես կոչված, որը կցորդիչի դեր է կատարում և միացնում է միմյանց, տեսեք, կոտրված ոսկրի ծայրերը։ Հետագայում այս կցորդիչի հյուսվածքը վերակառուցվում է և արյունատար անոթների շուրջը ձևավորվում են օստեոնները, թիթեղական ոսկրային հյուսվածքի այդ կազմված գործառական կառուցվածքային միավորները, և իհարկե վերակառուցման այս վերականգնողական գործընթացին ակտիվորեն մասնակցում են նաև օստեոկլաստները, քանի որ հատկապես այդ ֆիբրոզային ոսկրային հյուսվածքի առաջացումից հետո, որը որպես կանոն մի փոքր ավելցուկով է լինում, բոլորը գիտեն, որ կոտրվածքից հետո ավելի սկզբում ոսկրային հյուսվածքը կարծես թե շատ է լինում, այնուհետև այն վերականգնվում է, ստանում է իր նախկին տեսքը, որտեղ օստեոկլաստները քայքայում են այդ ավելցուկային միջբջային նյութը, և ոսկրը անվերջությամբ, հատկապես խողովակավոր ոսկրը, հերթությամբ վերականգնվում են։ Ահա այսօր մենք ավարտեցինք ոսկրային հյուսվածքները, և նաև այսօր ավարտեցինք շարակցական հյուսվածքների դասախոսությունների շարքը։ Շարակցական հյուսվածքները հենց տարատեսակներով շատ էին, այդ պատճառով այս դասախոսությունները թվականակով մի փոքր ավելի շատ էին։ Շնորհակալություն։